5 տարի շարունակ Աննայի Սաֆարյանը չի կարողանում սեփականացնել իրացման գոտու տարածքում գտնվող իր ինքնակամ շինությունը 205 մետրանոց չվաքարանը։ Այդ տարածքն այսօր Ֆիրդուսի տոնավաճառի մի մասն է, որը օգտագործվել է որպես առևտրի վայր։ 2005 թվականից Տիկին Սաֆարյանը սեփականության իրավունքի ճանաչման հարցով բազմիցս դիմել է ներպետական դատարաններին և մերժվել։ Այսօր գործն արդեն մարդու իրավունքների եվրոպական դատարանում է եւ անկախ գործակալությունների միջոցով անհրաժեշտ է գնահատել տարածքը։ Դիմել ենք անշարժ գույքի գործակալություններին եւ այդ գործակալությունները հրաժարվել են, մերժել են, բացրաբանելով, որ իրացման գոտիների բնակիչների հետ բնակիչների հարցերով զբաղվելուց ունենում են լուրջ խնդիրներ, ընդհոփ լիցենզիայից զրկվելու հարցը առաջանում։ Աննայի Սաֆարյանը հիմք ընդունելով շուկայական գները այսօր ստիպված է ինքնուրույն գնահատել իր տարածքը, հաշվել փոխհատուցման վնասի չափը եւ ուղարկել եվրոդատարան։ Նա ունի իր բացատրությունը, թե մինչ օրս իշխանություններն ինչու են հրաժարվում պետական գրանցում տալ իր տարածքին։ 30-ից 40% ավելանում է տարածքի գինը, այսինքն ստացվում է, երբ որ չի գրանցվում, վնասվում է քաղաքացին։ Տիկին Սաֆարյանի հաշվարկները Եվրոդատարան հասնելուց հետո համապատասխան հարցում է սպասվում նաև Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Նարիկ Սյանհով, Սեփ Հովսեփյան, ԱԻՊ։